Սիրո խոստովանությունները Վիվասել MTS-ի ուշադրության կենտրոնում Վիվասել MTS-ի Facebook-յան էջում փետրվարի 12-ից 18-ը հայտարարվել էր Սիրո լավագույն խոստովանության մրցույթ, որին արձագանքել էր 800 օգտատեր եւ գրել Սիրո իր խոստովանությունը սկզբունքը, հետեւյալներ ամենաշատ լայք հավաքած մասնակիցը կարժանանա MTS Ego smartphone-ի Արմինե Մամայանի Սիրո խոստովանությունը, ստանալով 1125 լայք, հաղթող էջանաշվել աշվի առնելով, որ լայքերի թվով նրան շատ քիչ են զիջել Քրիստինե Վարդանյանն ու Արտավաս Ծաղաթելյանը, Վիվասել MTS-ը նրանց եւս նվիրել է MTS Ego smartphone-ը, որում յուրաքանչյուր մասնակից ստացել է երկու ական հեռախոս եւ իր եւ սիրելիի համար։ Երևի նայեմ քեզ, ասեմ ավելի ճիշտ կլինես դեպքում, շնորհակալ եմ, որ դու կաս, շնորհակալ եմ, որ ամեն օր կարող եմ լսել քո սրտի բաբախը, քեզ ամուր գրկելիս, շնորհակալ եմ, որ մենք միասին կարող ենք արարել եւ միասին ստեղծել ենք մեր սիրուն գեղեցիկ ընտանիքը։ Իհարկե ոչ բառացի կարող է չհիշեմ ամեն դեպքում եւ գիտեմ, որ մենք մի կտոր հացով էլ երջանիկ կլինենք ու մեզ ուրիշ ոչինչ պետք չի դրա համար։ Գրելեմ, սիրում եմ քեզ, բառերը քիչ է, որ արտահայտվեմ։ Տենց չեմ հիշում։ Ես իմ սերն եմ սիրում, ամենապարզ, ամենամաքուր, ամենաբարի, ամենաանշահ ու անվերադարձ։ Գուցե ինչ-որ բառեր բաց թողեցի, բայց հիմնականը դա է։ Մենք ցույց ենք տալիս, թե ինչքան կարևոր են սիրո մեջ արժեքներ, ինչպես հավատարիմ լինելը, անկեղծ լինելը, արագինություն ունենալը, բարձ լինելը, համեստ լինելը, խաղաղ լինելը, ու դա բոլորը արժեքներ են սիրո այս խոստովանքի արշավի մեջ։